Kremli dem Wagner խմբի վարձկանների կողմից հեղաշրջման փորձի հետ կապված ռուսական ճգնաժամը բացահայտեց Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի կառավարման համակարգում առկա իրական ճեղքերը այն բանից հետո, երբ Պուտինը ստիպված եղավ գնալ համաձայնության ապստամբներին համաներելու հարցում։ Լարվածությունը, որը հանգեցրել է Եվգենի Պրիգոժինի ղեկավարությամբ Վագների խռովությանը, առկա էր արդեն մի քանի ամիս, եւ որ անկարգությունները կարող են ազդել Ուկրաինայում պատերազմելու Մոսկվայի կարողությունների վրա։ Կենտրոնացումը վճռականորեն եւ անողոք կերպով Ուկրաինայի վրա է, որպեսզի ապահովենք, որ Կիևը ունենա այն, ինչ իրեն անդրաժեշտ է պաշտպանվելու եւ Ռուսաստանի կողմից գրաված տարածքները վերադարձնելու համար։ Տեսնում ենք, որ ռուսական համակարգի ճեղքերը ջրի երես են դուրս գալիս, թե ինչպես եւ երբ դա կավարտվի, դեռ վաղ է ասել, բայց իհարկե կան բազմաթիվ հարցեր, որոնց Պուտինը պետք է պատասխանի առաջիկա շաբաթների եւ ամիսների ընթացքում։ Ռուսաստանում պարակտումն ու խառնաշփոթը կարող են բարդացնել Ուկրաինայում ռուսական զորքերի ռազմական գործողությունները։ Դա ցույց է տալիս առկա խոր հակասությունները եւ ի հայտ է բերում իրական ճեղքերը կառավարման համակարգում։ Իրարանցումը, որը առաջացրել է Պրիգոժինի կողմից Պուտինին մարտահրավեր նետելու հետևանքով, դեռ չի ավարտվել եւ կարող է երկարաձգվել շաբաթներ կամ նույնիսկ ամիսներ։